Հարցնում են, հարկ եղած դեպքում ինչ եք անելու։ Ես երես մեկ անգամ հավաստիացնում եմ, ոչինչ չենք անելու, Հայաստանի զինված ուժերը ստեղծված են կռվելու արտաքին թշնամու դեմ, Հայաստանի զինված ուժերը քաղաքական պայքարին չեն խառնվելու, և որևէ մեկը հույս չունենա, թե Հայաստանի զինված ուժերը կարող են ներքաշվել այս խաղի մեջ։ Երկրապահները լուրեր են տարածում, երկու առաջ երկրապահը գիշերով տագնապ է հայտարարել, երկրապահը պատրաստվում է չգիտեմ ինչի, երկրապահը ոչինչի չի պատրաստվում, երկրապահը իր տանը հանգիստ նստած է, նախտրակարիքը չկա, Հայաստան ոչ մի սարսափելի բան չի պատահել։ Եվ ապա փորձ անել երկրապահին խառնել քաղաքական կյանքին, նորից կգտնում եմ, սին փորձ է, ոչինչ չի ստացվելու։ Երկրապահները որևէ ծայրահեղությունների չեն մասնակցելու։